Դե հերիք է կերակ մեզ պրծավ, դա չի գնահատվում։ Կը մեզնից շատ մեղք գործածները մեզանից պահանջում են մեղքերի խոստովանություն, որ մենք դա արել ենք մեկ, բայց իրանք այդքան չկան, որ դա իրանց մոտ խոստովանենք երկուս, երրորդը իրանք իրանց բողկերը չեն տենում, պրծավ։ Այդ թեման փակ է իմ համար համագումարի մեր բանաձևը, որտեղ մենք արձանագրել ենք թղթի վրա մեր կառավարման եւ բաստողումների եւ սխալների եւ խնդիրների հետ կապված եւ հաջողությունների, պրծավ, օրինակ վերցրեք։ Այսինքն դուք ընդունել եք, որ ձեր կառավարման շրջանում անարդարություններ է եղել, ապօրինի ձերբակալություններ են եղել, բոլոր սխալները ընդունել եք։ Կներեք, մենք ընդունել ենք մեր բոլոր այդ բոլոր բաների մեջ մեր սեփական սխալների փայը, խի չի եղել անարդարություն։ Եղել է, իհարկե, եղել է եղել։ Եթե անարդարության զգացողությունը չլիներ ժողովրդի մեջ, թեկուզ ուռճեցված, օրինակ, գիտես, չէ, այդ կոռուպցիա ինդեքսի պատմությունը, որ կոռուպցիայի ընկալման ինդեքսը Հայաստանում է եզակի երկրներից ա եղել մեր օրոք, որ 3 անգամ ավելի բարձր եղել, քան կոռուպցիայի իրական մակարդակը, որովհետև բոլոր այդ ՀԿ-յա մեդիա դաշտը այդ թեմաները ուռճեցնում էին, ուռճեցնում են եւ մարդիկ ավելի շատ խոսում են կոռուպցիայից, քան կոռուպցիայի մեջ էին։